Լրատվական ռադիոն ներկայացնում է Փառատոնն ինքնին մեծ ուսուցողական մի մեծ այսպես երևույթ էր բոլորիս համար, որովհետև մասնակցում էին 102 երկրներ աշխարհի բոլոր մայրցամաքներից։ Եվ բոլորի համար կարծում եմ լավագույնս ուսուցողական մի մեծ դաշտ էր, որ մեզանից յուրաքանչյուրը ձեռք բերեց։ Զարմանքը մնացածի հետո պիտի լիներ, երբ որ մենք ներկայացրեցինք Եվտերիա մշակութային կենտրոնի տարազները, հանդերձանքը, ազգային հանդերձանքը, ազգային նաև արտուզարդը, նաև ապշած էին, երբ որ դիտում էին Մեկերյան կարպետի գորգերը, ձեռագործ, որոնք նույնիսկ կային գորգեր, որոնք կրկնում էին հին գորգեր, ձեռագործ, որոնք նույնպես հիմա նույնպես կատարվել են ձեռագործ, են Մետաքսի ճանապարհի ժամանակ կատարված աշխատանքներ, որոնք ավելի քան մեծ պատմություն են իրենց մեջ կրում, սկսած հայկական հավատալիքներից, մինչև երևույթներ, որոնք պայմանավորված են այդ Մետաքսի որակից, Մետաքսի այն կատարելությունից, որը ստացել են այդ տարիներին, և ինչ հնարավորություն են ձեռել, ինչպիսի գորգեր, ինչպիսի կարպետներ ստեղծել։ Եվ կազմակերպիչները և ժյուրի անդամները անընդհատ մոտենում և այսպես հիացմունքով և բազում հարցերով սկսում էին մեզ շրջապատել ելույթներից հետո։ Ակնհայտ էր, որ մեր մշակույթը իրենց ուզել է, իրենց գոնե ինչ-որ չափով նաև անակնկալի է բերել։ Նրանցից մեծամասնությունը անգամ չգիտեր Հայաստանը ինչ է և որտեղ է գտնվում տարածքային առումով։ Երևի թե լավագույն դեպքում 10-20%-ին էր, որ ծանոթ էր Հայաստան բառը, և այն էլ դերևս հիմնականում հետխորհրդային տարածքի մարդկանց, որոնք ուղղակի ճակատագրի բերումով գիտեին, թե ինչ է Հայաստանը, որտեղ է գտնվում։ Ժամանակն է, որ Հայաստանը մտածի մշակույթով ներկայանալ աշխարհին, իր մշակույթով խոսել տալ իր մասին, ինչպես անում էր Արամ Խաչատրյանը, ինչպես անում էր ժամանակին Կոմիտասը։ Մենք պիտի ներկայանանք Նարեկացիով, Արամ Խաչատրյանով, Կոմիտասով, իհարկե, նաև Առնո Բաբաջյանով, նաև Թամանյանական ճարտարապետությամբ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիք։